Նախախորհրդային շրջանից մինչև մեր օրեր Սևանա լճի ավազանում իրականացված պեղումների ուսումնասիրությունների վերաբերյալ 50-ից ավելի գիտական աշխատանք մեկտեղվել է Ծովային Հայաստան ու Դուրի Էթյուինի երկրի հնագիտական ժառանգությունը ժողովածում։ 2019 թվականին Էրեբունի արգելոց թանգարանի և հնագիտության և ազգագրության ինստիտուտի համատեղ ջանքերով թանգարանում տեղի ունեցավ գիտաժողով, որը կոչվում էր Ուդուրի Էթյուինի երկրի հնագիտական ժառանգությունը, նվիրվեց անվանի հնագետ և մտավորական Աշխարհբեկ Քալանթարի հիշատակին, ով առաջինն էր, որ 20-ական թվականներին մանրամասն հնագիտական հետազոտությունները իրականացնել Սևանա լճի ավազանում։ Ժողովածուի վրա մասնագետներն աշխատել են մոտ 2 տարի, այն ստեղծվել է Կալիֆոռնիայի համալսարանի Քոցսենի անվան հնագիտության ինստիտուտի աջակցությամբ։ Սևանի ավազանում տեղի ունեցած ոչ միայն հնագիտական հետազոտություններն է ամփոփում, այլև հնաերկրաբանական, տարբեր միջդիսցիպլինար հետազոտությունների, ազգագրական, պատմական, սա շատ-շատ կարևոր է, որովհետև կարծես թե մի կարևոր մաս, որը վերաբերվում է Հայաստանի Հանրապետության մեր կարևորագույն մարզերից Գեղարքունիքի մարզին, կարծես թե դրվում է իր տեղը։ Հնագետների խոսքով բացի գիտական փաստերի արձանագրումից նպատակ ունեն այս աշխատանքով ուշադրություն հրավիրել Սևանա լճի խնդիրներին։ Խոսում ենք մի բացառիկ տարածքի մասին, որը Հայաստանի պատմության մեջ յուրահատուկ դեր է խաղացել և այսօր էլ խաղում է։ Եվ բացի գիտական նպատակներից այս աշխատանքը ունի ինչ-որ տեղ նաև ռազմավարական նշանակություն, ցույց տալու Սևանա լճի ավազանի կարևորությունը և նրա ընդհանուր առնչությունները և կապը հայկական լեռնաշխարի ընդհանուր պատմամշակութային կոնտեքստում։ Ժողովածուն հասանելի է նաև էլեկտրոնային տարբերակով, այն նախատեսված է ինչպես նեղ մասնագիտական լսարանի, այնպես էլ մշակույթով և արվեստով հետաքրքրվողների համար։ Նախատեսվում է նոր գիտաժողը, որպեսզի իրականացնենք Ջենգավիթում Մարգահովի թենավայրի մի հատվածի ցուցադրությունը Կուր Արաքսյան ժամանակաշրջանին վերաբերող։ Հնագիտության և ազգագրության ինստիտուտի ու Էրեբունի թանգարանի միջև գործակցությունը շարունակական է լինելու։ Էլեն Սարգսյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր։